տնտեսական ակտիվության ցուցանիշը այս տարի դեռևս միայն ավելանում է եւ այսպես 2019 թվականի փետրվարին Հայաստանում տնտեսական ակտիվության ցուցանիշն ավելացել է 7.6%։ Աճը գրանցվել է երեք ոլորտի շնորհիվ՝ շինարարության ծավալը, առևտրի շրջանառությունը եւ ծառայությունների ծավալը փետրվարին աճել են համապատասխանաբար 21.3, 8.3 եւ 19.3% ով։ Ի տարべるություն հունվարի փետրվարին դրական ցուցանիշ է արձանագրվել արտահաներությունում։ Այն աճել է 4.7%, իսկ էլեկտրակայաներգիայի արտադրության ծավալը շարունակել է անկումը 14.5%։ Փետրվարին ավելացել է արտաքին առևտրաշրջանառության ծավալը 4.6%։ Արտահանման եւ ներմուծման տարբերությունը ոչ միայն չի կրճատվում, այլև շարունակում է մեծանալ։ Արտահանումը նվազել է 8.2%-ով, ներմուծումը՝ 2.5%-ով։ 2019 թվականի առաջին 2 ամսում տնտեսական ակտիվության ցուցանիշն աճել է 6.5% տոքոսով. Այս տարվանից ի վեր 250 միլիոն դրամի հավելյալ փոխհատուցում կկատարի Զինարայողների ապահովագրության հիմնադրամը իր շահառուների ցանկում, ներառելով նաև 2008-ից 14 թվականներում զոհված 140 եւ հաշմանդամություն ձերբերած 30 զինվորականների ընտանիքներին։ Մինչև օրս փոխհատուցումների ընդհանուր թիվը հասել է 226։ 2017-ի հունվարի 1-ից հետո եղած դեպքերի համար 10 միլիոն Միանավակ փոխատուցումից բացի հիմնադրամը 20 տարի շարունակը վճարի 300 000 դրամ սպաներին, 250 000 յենտա սպաներին եւ 200 000 դրամ շարկայիններին։ Այս պահին հիմնադրամը ձերք է ելել 8.5 միլիարդ դրամի ապարտավորություն առաջիկա 20 տարվա համար, հավաքվել է 14 միլիարդ դրամ։ Հայաստանում այս տարվա երկու ամսում արտադրվել է 1127 տոննա պանիր, 2018 թվականին նույն ժամանակահատվածի հետ համեմատ աճելով 11.4%-ով։ Վիճակագրական կոմիտեի տվյալներով վիճակագրության համաձայն կտնաշորի արտադրությունն աճել է, է 11.2%-ով եւ կազմել 103 տոննա, թթվասերի արտադրությունը 9%-ով, մածունինը 3.6%-ով։ Այս վետ ու ժամանակահատվածում կաթի արտադրությունը նվազել է 11.4%-ով եւ կազմել 1592 տոննա։ Հունվար-փետրվարին 2.4%-ով նվազել է նաեւ կարակի եւ կաթնային մածուկների արտադրությունը կազմելով մոտ 52 տոննա։ Մուդիզի միջազգային վարկանիշային գործակալությունը Հայաստանի բանկային համակարգի համար կանխատեսումը փոխել է կայունից դեպի դրական։ Այս գործակալության կանխատեսման 2019-ից 2020 թվականներին Հայաստանի ՀՆԱ-ն պահպանելու է բարձր մակարդակի աճ՝ տարեկան մոտ 4- ու 5%։ Մուդիզի կանխատեսումների համաձայն 2020 թվականի ավարտին խնդրահարույց վարկերի տեսակարար կշիռը կկրճատվի 7- ու 9%-ից ոչ ավելի 6%։ Ակտիվների աճը ինչfor չափով կգերազանցի կապիտալի Գեներացումը եւ ակնկալում ենք, որ հիմնական կապիտալի եւ ակտիվների հարաբերակցության ռիսկային կշիռը կնվազի 14%-ից ոչ ավելի 13.5%։ Ըստ զեկույցի ակնկալվում է, որ կավելանա նաեւ ոլորտի շահութաբերությունը։ Ակնկալվում է, որ 2018-ից 20 թվականներին միջինացված ակտիվների եկամտաբերության աճը կլինի 1.3%-ից ոչ ավելի 1.6%։ Մոնտենեգրոյի կառավարությունը Հայաստանի քաղաքացիներին թույլ է տվել առանց անցագրի երկրի տարածքում գտնվելի 30 օր պայմանով, որ քաղաքացիների մոտ արկա լինեն վավեր փաստաթղթեր։ Պայմանը կգործի նաև Ղազախստանի քաղաքացիների համար, իսկ ահա Ռուսաստանի քաղաքացիներն առանց անցագրի Մոնտենեգրոյի տարածքում կկարողանան մնալ շատ ավելի երկար, 90 օր։ Որոշումը, որը դերเรվես պետք է պաշտոնապես հաստատվի գործելու է զբոսաշրջային սեзоныի ընթացքում, ապրիլի 15-ից մինչև հոկտեմբերի 31-ը։ Այս շփհատվը վերնայիսքանն էին, բայց իշեք կյանքի վիճակագրություն չէ։